Սան Ֆրանցիսկոյում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսությունը, Նյու Յորքում ու Վաշինգտոնում առևտրային ներկայացուցչությունները փակվում են անձամբ Դոնալդ Թրամփի պահանջով։ Սա Մոսկվայի համանման որոշման ամերիկյան պատասխանն է։ Դիվանագիտական այս հաստատությունները պետք է փակվեն մինչև վաղը։ Սա պատասխան քայլ է։ Մենք ցանկանում ենք ունենալ ավելի լավ հարաբերություններ և դուրս գալ պարուրաձև վատթարացող հարաբերություններից, բայց նաև անհրաժեշտ է կայացնել համաչափ որոշումներ։ Հարաբերություններն իսկապես վատթարանում են պարուրաձև, ավելի վաղ Ռուսաստանը պահանջել էր կրճատել ամերիկացի դիվանագետների թիվը, 755 մարդ կորցրել էր աշխատանքը, բայց սա իր հերթին դեռ Օբամայի կայացրած նույնաբովանդակ որոշման պատասխանն էր, որն իր հերթին կապված էր Ռուսաստանի դեսպանության շուրջ սկանդալի հետ։ Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարել է, որ Մոսկվան հավելյալ հակասություններ չի ցանկանում։ Մենք միշտ շատ դրական ենք տրամադրված եղել ամերիկացիների նկատմամբ։ Ցանկանում ենք, որ քաղաքական մթնոլորտը կարգավորվի։ Տանգոն պարում են երկուսով, բայց ամերիկացիները կարծես բրեյքդանս են կատարում։ Ռուս-ամերիկյան դիվանագիտական փոխադարձ կրճատումների եւ արտաքսումների գլխավոր ուժողները հյուպատոսական ծառայության կարիք ունեցող քաղաքացիներն են։ Անձնագրերի հետ կապված բազմաթիվ հարցեր մնում են չլուծված։ Հակասությունները պետք է լինեն պետությունների միջև։ Ես օրինակ Միացյալ Նահանգների քաղաքացի եմ եւ բարեբախտաբար իմ ամերիկյան անձնագիրն արդեն պատրաստ է, այլապես չգիտեմ, թե ինչ կկատարվեր ինձ հետ։ Լարվածությունը շարունակում է աճել, հարաբերությունների կարգավորում չի նկատվում։ Ինչ կպատասխանի Ռուսաստանը ամերիկյան պատասխան քայլին, անհայտ է։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։